նման համարձակ հայտարարություն անելը տեղին չէ։ Չի կարելի գազը այսպես հույսը կապել, որ Ադրբեջանից գազ կստանաս։ Վիճելի տարածքները, այդվում Աբխազիան, Օսեթիան, մեր Դնեստրիան, այդ հանրապետությունը, ինչու՞ չէ նաև Ուզբեկստանի Ղարակալպակյան, Նախիչևանը և Լեռնային Ղարաբաղը, սրանք արհեստական կազմավորումներ են եղել, և սա ապագա սպասվելիք այն պետությունը, մի պետությունների միությունը, որ պիտի Ռուսաստանը ստեղծի, եթե նա դա ցանկանում է, առաջի հերթին պետք է այս վիճելի տարածքները մտնեն այդ պետության մեջ։ Մեր ընդդիմադիրների կոնսոլիդացիան, որը չի կայանում, դա նրանից է, որ չկա այն գաղափարը, որի շուրջ պետք է իրենք միավորվեն, այսինքն նաև մենք։ Որն է այդ գաղափարը? Համախմբող գաղափարը, դա ընդհանուր հասկացողություն է, բայց այդ գաղափարը սոցիալիստական գաղափար է, լիբերալ գաղափարախոսությունն է, որն է, մենք այս լիբերալ ճանապարհով անցանք, տեսանք մի խումբ գերհարուստներ և հսկայազանգված աղքատներ, այս գաղափարի շուրջը միավորվեն, ես կարծում եմ ոչ։ Միշտ գնացել ենք ընտրությունների, չընտրելով ընտրություններ ենք արել։ Մերժել ենք կոմունիստներին, ընտրել ենք Լևոն Տեր-Պետրոսյանին։ Մերժել ենք Լևոն Տեր-Պետրոսյանին, ընտրել ենք, ասենք, այս Ղարաբաղյան ներկայացուցիչներին, որ նրանք Ղարաբաղի հարցում ավելի համարձակ և հարցակողական լինեին։ Բայց հետո էլ Ղարաբաղյան թևին են մերժել, ընտրել են այս իշխանություններին, որոնք եկել են։ Այսինքն մերժելով են ընտրության գնացել, ոչ թե գնացել են ընտրելու համար, այլ գնացել են չընտրելու համար, արդյունքում ընտրվել է նա, ով որ ընտրվել է։ Հիմա այս հոգեբանությունն էլ ժողովուրդը դեռ չի կամ գուցե հասկացել է արդեն և ասում է, հա ընտրեցինք, հետո։ Բայց չգնաց դեր կանգնես քո այն մեծ ծառայությունների, որ մենք մատուցել ենք։ Ինչու ես դաշտը թողնում ուրիշներին։ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի առաջադիմական միացյալ կոմունիստական կուսակցության նախագահ Վազգեն Սաֆարյանին, շնորհակալություն պարոն Սաֆարյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Սաֆարյան, նախ շնորհավորում եմ մայիսի 1-ի կապակցությամբ, այնուհանդերձ սա աշխատավորության և համերաշխության տոնն է, որքան էլ այսօր մի քիչ է նշվում այն որպես այդպիսին, ամեն տարի ձեր կուսակցությունը որևէ կերպ նշել է, հա, հիմնականում երթերով, և այլն, այս տարի նման միջոցառումներ չեղավ, ինչով էր պայմանավորված։ Ներքաղաքական լարվածություն կա Հայաստանում, և այդ իմաստով մենք որոշեցինք բավարարվել մայիսյան ապստամբության հեղինակների, կազմակերպիչների և նրանց հիշատակը հավերժացնող կոթողի մոտ ծաղիկներ մատուցեցինք, ի հարգանս նրանց հիշատակի, և այնտեղ մի փոքր միտինգ արեցինք, մի 30 ռուպիանոց զեկուցում եղավ իմ կողմից, կարծում եմ, որ այսքանով մենք այս տարի բավարարված ենք համարում մեզ, բայց հաջորդ տարիներին կշարունակենք մեր ավանդույթը և երթով Մաշտոցի պողոտայով, հրապարակով կանցնենք, էլի մենք բարձր կպահենք աշխատավորների համերաշխության միջազգային օրվան մեր մասնակցությունը, և դրանով մեր մասնակցությունը համայն աշխարհի աշխատավորությանը կփորձենք պահպանել։ Պարոն Սաֆարյան, որքան էլ այսօր առաջնահերթը երկրի անվտանգության խնդիրները, այդ հանդերձ, այսօր աշխատավորների հետ կապված ինչ խնդիրներ կան երկրում և ինչ որ բան փոխվեց, թե ոչ չէ, որ այս աշխատավորները 2018 թվականին դուրս են եկել փողոց նաև իրենց, այսպես ասած, վիճակը բարելավելու համար։ Սպասումների իհարկե կային, մեր կուսակցության մեջ էլ շատերը սպասումներ ունեին, որ ինչ-որ բան կփոխվի, աշխատատեղեր կավելանան և իրենց սոցիալական խնդիրները կլուծվի, սակայն ցավոք արտագաղթը շարունակվեց և մարդիկ ըստ մասնագիտությամբ դարձյալ չեն կարողանում աշխատանք գտնել, և դա որոշակի լարվածություն իհարկե մեր հասարակության մեջ առաջացնում է։ Նա տեսեք, եթե մենք
խորհրդային միության կարգերի հաստատման պահից մինչև խորհրդային միության փլուզումը Հայաստանի բնակչությունը 720 հազարից աճեց մինչև 3.6-3.7 միլիոն մարդու, նույնիսկ 4 միլիոն էին ասում, եւ եթե այդ տեմպը շարունակվեր այս 30 տարիների ընթացքում մեր բնակչությունը պետք է լիներ 5.5-ից 6 միլիոն, բայց մենք 3 միլիոն էլ չկանք, ուրեմն կամ չեն ծնվել, կամ արտագաղթել են, այնպես որ դեմոգրաֆիական առումով մենք չենք շահել այս 30 տարիների ընթացքում, հետընթաց ենք ապրել, եւ խոսել արդյունաբերության զարգացման մասին նույնպես ես չեմ կարող ասել, որովհետեւ ես տեսնում եմ, որ մեր արդյունաբերական հիմնական խոշոր գործարաններ, այսինքն մեքենաշինական գործարանները դարձյալ չեն աշխատում։ Տեսեք, եթե խորհրդային Հայաստանում Հայաստանում արտադրվում էր 9900 մետաղատ հաստոցներ, այսօր ոչ մի հաստոց չի արտադրվում։ Եթե այնտեղ կոմպրեսորներ 5000 կամ տարբեր տեսակի մեքենաշինական արտադրանք էինք թողարկում, այսօր դրանք չեն արտադրվում եւ ներ են մուծում դրսից։ Դրա համար խոսել տնտեսության հիմնական ճյուղի արդյունաբերության զարգացման մասին այսօր չենք կարող մենք դա ֆիքսել, ասել, ինչու, որովհետև մենք կորցրել ենք մեր տնտեսական կապերը, հատկապես Ռուսաստանի հետ, եւ դրա համար էլ այսօր այդ գործարանները կանգնել են, պարապուրտի են մատնված, շատերի հաստոցները մետաղի ջարդոնի տակ վաճառվել են եւ այլն։ Դրա համար մենք խնդիր ունենք Հայաստանի արդյունաբերության վերականգնման զարգացման։ Տեսեք, եթե մենք 88 թվականին վերցնենք մեր ազգային եկամուտը մոտ 14 միլիարդ ռուբլի էր, դա 30 միլիարդ դոլարին այսօր համարժեք է, դրա 67.5%-ը արդյունաբերության մասնաբաժին էր, դա 92 միլիարդ ռուբլի էր, իսկ այդ 92 միլիարդ ռուբլու մեջ մեքենաշինությունը 22.4% էր կազմում, սննդի արդյունաբերությունը 19.5%, թեթև արդյունաբերությունը 22.5% էր, քիմիական արդյունաբերությունը 7.9% էր։ Մենք ունենք նաերի հզոր քիմիական կոմբինատ, որը 300-ից ավելի խորհրդային միության գործարանների հետ համակցված էր եւ նրանց մատակարարում էր տարբեր տեսակի հումքեր, որոնք եւ աշխատում էին, եւ նրա ըստ Նիկոլայ Ռիշկովի գրքի միայն նաերիտը ապահովում էր մոտարապես 15 միլիարդ ռուբլու համախառը արդյունք նրա հումքի վրա։ Լավագույն տարիներին մենք 75,000 տոննա կաուչուկ ենք արտահանել եւ այնտեղ տարբեր բաներ, ասենք կաուստիկ սոդա, լատեքսներ, տարբեր տեսակի սոսինց 500 կիլոգրամ, որը բավականին թանկ սոսինձ է։ Հիմա էլի հույսեր ունեն տնտեսական հնարավորությունների, պարոն Սաֆարյան, կապված սահմանների բացման հետ, հա, եթե Ադրբեջան եւ Թուրքիայի հետ հարաբերությունները կարողանան կարգավորել, այս առումով ինչ տնտեսական շահ կարող ենք հետապնդել։ Գիտեք, եթե մենք սահմանը Թուրքիայի հետ հատկապես բացվի, բնական է, որ մեր թեթև արտնաբերությունը կտուժի։ Չնայած մենք այսօր ունենք լավ թեթև արտնաբերություն, ասենք Alex Grip Group-ը եւ այլն, դրանք արտադրում են բավականին լավ տրիկոտաժ են արտադրում, բայց նրանք խորը մտահոգություն ունեն Թուրքիայի սահմանը բացելու հետ կապված։ Ես եղել եմ այդ գործաֆաբրիկայում, տեսել եմ, եւ այդ մտահոգությունը կա, որ եթե Թուրքիայի հետ ազատ առևտուրը շարունակվի եւ վերսկսվի, մենք հիմա առևտուր չունենք նրանց այդ ուղակի կերպով, մեր թեթև արտնաբերությունը կտուժի, ես կարծում եմ, եւ շատ կտուժի, ավելի շատ կտուժի նաեւ գյուղատնտեսությունը, որովհետեւ մենք կարող ենք ներմուծել այնտեղից գյուղմթերքներ, բանջարեղեն եւ այլն, եւ նրանց մոտ բավական էժան է ստացվում, ասենք, եւ պամիդորի եւ վարունգը բան, մեր այդ ոլորտում աշխատողները կարող են կորցնել։ Մի անգամ առիթ ունեցել եմ ՀՄԿ հեռուստատեսությամբ Մասիսի գործարարների հետ հանդիպելու, եւ նրանք դժգոհում էին, որ թուրքական պամիդորը ներմուծում է, էժան վաճառվում է, իսկ մեր պամիդորը, քանի որ մի փոքր ավելի թանկ է ստացվում, քանի որ գազն է թանկ եւ այլն, իրենց համար, եւ վարկերի տակ են, իրենք վարկեր են փակում նաեւ, դրա համար ենք չեն կարողանում մրցել
Մենք իհարկե փորձեցինք, որ ինչ որ չափով կառավարությունը փոխհատուցում տա գազի գնի իջեցման հարցերով եւ այլն, որպեսզի մեր գյուղատեսությունը չտուժի։ Այս մտահոգությունները կան այս հարցի կապակցությամբ։ Իդեպ գազի մասին ազգային ժողովի նախագահ Հալեն Սիմոնյանն ասել էր, որ դեմ չի լինի Ադրբեջանի գազ օգտագործելու հնարավորության։ Ես գտնում եմ, որ այդ հարցում նման համարձակ հայտարարություն անելը տեղին չէ։ Չի կարելի գազը այսպես հույսը կապել, որ Ադրբեջանից գազ կստանաս։ Մենք հիշում ենք 90-ական թվականներին, թե որքան անգամներ Ադրբեջանը պայթեցնում էր Վրաստանի եւ իրենց տարածքով եկող գազամուղը, եւ մենք ես հայտարարշին տրեստում եմ այդ ժամանակ աշխատում եւ մեր տրեստի ուժերով ենք գազամուղի աշխատանքները վերականգնեցնում այդ պայթեցված մասերը եւ կամուրջները նույնիսկ նրանք փլուզում եւ այդ իմաստով ես կարծում եմ, որ կախվածություն ունենալ Ադրբեջանից գազի մատակարարման հարցում դա ճիշտ չի եւ դա ժամանակավոր է հասկացողություն է։ Պետք է պահպանել Ռուսաստանից բերվող գազը եւ նրա գինը այսօր բավական մատչելի է մեզ համար, 1000 խորնակ մետրին մենք $165 ենք տալիս, ճիշտ է, մեր մոտ որոշ վերադիր ծախսեր կան եւ դա արդեն մոտենում է $300, ասենք 1000 խորհրդ մետր, բայց կարող ենք մենք այստեղ համապատասխան քաղաքականություն տանելու դեպքում մենք գազի գինի չեցնենք, ասենք նրանց Գազպրոմի ծախսերի հաշվին եւ այլնի հաշվին, որտեղ Ռուսաստանը մեզ տալիս է $165, մնացած ծախսերը այստեղ ավելացվում են սահմանից հետո։ Հիմա դուք նշեցիք այդ պայթեցումների հետ կապված, պարոն Սաֆարյան, մտավախություն չունեք, որ Տավուշի սահմանապահ գյուղերում, հա, այս սահմանազատման եւ սահմանագծման հետևանքով էլի նույն սցենարը կրկնվելու է եւ այդտեղ խնդիրներ են ունենալու, հա, թե գազի, թե այդ խողովակների հետ կապված։ Ես ելնելով անցյալի փորձից, առավել եւս որ այն ժամանակ դեռ այդքան լարվածություն չկար, բայց գործողություններ արվում էին, իսկ եթե հիմա այս լարվածությունը որոշակի մնա կամ այս պահված սպասումները, ասենք չարթարացված, ասենք սպասումները, թե մեր թե նրանց կողմից գուցե եւ սրանց այս ֆոնի վրա կարող են այդ անջատումները, տարբեր տեսակի տեխնիկական նկատառումներով անջատումներ անեն եւ այլն, եւ մենք կկանգնենք շատ ծանր վիճակի առաջ։ Ես կարծում եմ, որ նախ ընդհանրապես պետք է դիվերսիֆիկացնել, ասենք, էներգակիրների մատուցումը դեպի Հայաստան եւ Իրանից, թեև Իրանից մենք եթե նախորդ տարիներին մենք ստանում ենք մոտ 350 միլիոն խորանարդ մետր գազ, հիմա պայմանավորվածություն կա մինչև 720 միլիոն խորանարդ մետր գազ ստանալ Իրանից, եւ այդ գազի դիմաց, եթե մինչև այդ ավելացումը 350 միլիոն խորանարդի դեպքում մենք իրանական կողմին տալիս էինք 1.1 միլիարդ կիլովատժամ էլեկտրոէներգիա, մեզ մնում էր մոտ առավելապես 400 միլիոն կիլովատժամ էներգիա, որը բավականին նպաստում էր սակագները էլեկտրոէներգիայի չբարձրացնելու։ Իսկ եթե հիմա մենք կարողանանք, ասենք, այդ բարձրավոլտ էլեկտրահաղորդման գծերը ավարտել եւ իրանական կողմից ստանալով 700 միլիոն խորանարդ մետր գազ, նրանց մատակարարել, ասենք, 2 միլիարդ կիլովատժամ էլեկտրոէներգիա, Հայաստանին կմնա էլի 800 միլիոն կիլովատժամ էներգիա, իսկ դա մոտավորապես 10%-ն է։ Անցած տարվա տվյալներով մենք 800 միլիարդ կիլովատժամ էլեկտրոէներգիա ենք սպառել Հայաստանում, դա մեր 10%-ն է։ Ունեմ 10% էլեկտրոէներգիա պետությունը կմնա շատ մատչելի գնով, զրի, եթե այդպես ասենք, դա կարող է սակագնի վրա լուրջ ազդեցություն ունենալ եւ չթողնել որ էլեկտրոէներգիայի գինը, ասենք, բարձրանա։ Շատ սուր էր դրված, թե ի վերջո մեր ատոմակայանի հարցը ինչ պիտի լինի, պարոն Սաֆարյան։ Միացյալ Նահանգներն առաջարկում են իրենց այդ փոքր մոդուլային տարբերակները, Ռուսաստանն առաջարկում էր ատոմակայան։ Մեզ ի վերջո ո՞րն էր ձեռնտու եւ այս հարցում կա դեռ հստակություն, թե սա դեռ քննարկման փուլում է։ Գիտեք, այդ հարցում բավականին մենք զբաղվել ենք այդ հարցով։ Մոդուլային ռեակտորի խնդիրը դեռ Ամերիկայի համար լուծված չի։ Նրանք ինքները Ամերիկան դեռ չի կարող դա առաջարկել, որքան ես մասնագետների հետ խոսել եմ, այդպես է։ Ես կարծում եմ, որ մենք ունենք էներգետիկ հարցերի
բավականին լուրջ հանձնաժողով Սուրեն Ազատյանի գլխավորությամբ եւ բավականաշատ քննարկումներ ենք մենք կատարել այս թեմայի շուրջը, ասեմ ավելին, Ռուսաստանից եւ այլ երկրներից 15 երկրներից ատոմային էներգետիկայի վետերաններ էին եկել եւ մենք ատոմակայանում լուրջ քննարկում կազմակերպեցինք մասնագետների հետ եւ պայմանավորվեցինք նախնական այսպիսի մի հարցի շուրջ, որ ռուսական մի ատո ռեակտոր կարող է բերվել այստեղ, որը 1000 մեգավատ հզորություն ունի։ Մեր այս երկու ատոմակայան իրար հետ ունեն, ասենք, բավականին ցածր, ասենք, ամեն մեկը 400 մեգավատ է, իսկ մենք 1000 մեգավատ մեկ ռեակտորը կարող է տալ։ Ես կարծում եմ, որ դա ճիշտ լուծում է քաղաքական տեսանկյունից։ Ինչու՞։ Եթե 4 հատ 1000 մեգավատանոց ռեակտորներ տեղակայում են Թուրքիայում, ապա գոնե ի հակակշիռ Թուրքիայի այդ 4 ատոմակայանների մենք գոնե մեկը ունենանք 1000 մեգավատ հզորությամբ։ Դրա համար, բայց դրանք քննարկումների փուլում են դեռ, կա նաև որ Հարավային Կորեայից կարող են բերել ռեակտոր եւ այլն։ Ես կարծում եմ, որ պետք է հակակշիռների այդ մեխանիզմը կարողանալ պահպանել, եթե Թուրքիան կարող է վաղը մյուս օրը Ռուսաստանը, քանի որ ինքն է վաճառելու հոսանքը Թուրքիայի եւ կառուցել է այդ ատոմակայանները, 4 ռեակտորները իր հաշվին է կառուցել եւ ինքը պետք է դա փոխհատուցում ստանա էլեկտրոէներգիան վաճառելուց, այս դեպքում կարող են մեզ առաջարկել, որ մենք առնենք հոսանքը թուրքական եւ չգործարկենք մեր հզորությունները, բայց մեզ մոտ բավականին լավ իրավիճակ է էլեկտրոէներգիայի ոլորտում, որտեղ մոտավորապես 40% ատոմակայան է տալիս, 40% ջերմակայանները եւ 30% հիդրոկայանները, թեև դրանց հիդրոկայանների մեջ մոտ մի 15-19% փոքր հեկերն են հոսանք տալիս։ Այսինքն մենք ունենք հեկերի զարգացման հեռանկար, ասենք շնողի հեկը կառուցելու, մեղրու հեկը կառուցելու, և այդ իմաստով տեղեր կան էլեկտրոէներգիան հիդրոէլեկտրոկայանների հաշվին նույնպես բերել, ասենք, այնպիսի մի վիճակի, որ հավասարվեն էլեկտրականը, ջեկերը, էլեկտրոէներգիայի ստացումը ջեկերի, ատոմակայանի եւ հեկերի։ Դուք ասում եք մեղրին, ու ես մտքում միանգամից հարց եմ հնչեցնում, եթե չհանձնեն, պարոն Սաֆարյան, հիմա ամբողջ ազգի մտահոգությունը այն է, թե ի վերջո ինչ է հանձնվելու, ինչ է մնալու մեզ, ինչպիսին է ձեր դիրքորոշումը, ձեր քաղաքական ուժի դիրքորոշումը այս տավուշի շուրջ ստեղծված իրավիճակի հետ կապված, որովհետև նյարդերի պայքար է գնում, բայց լուծում շատ քիչ առաջարկի արվում, հա, ասում ենք թող չլինի այդ դեմարկացիա, դելիմիտացիա, բայց ինչ այլ ընտրանք է հնարավոր։ Գիտեք, նախ որ դուք հեկերի մասին ես ասացի, դուք փորձեցիք ինչ որ ճշտում անել մեղրու մասին, մեղրին որպես, ասենք, Հայաստանի եւ Պարսկաստանի միջև սահման, դա մեծ նշանակություն ունի Պարսկաստանի համար, այդ մեղրու կարգավիճակը պահել այնպիսին, ինչպիսին կա, որովհետև Պարսկաստանը չի ցանկանում, որ ասենք ինքը Ադրբեջանի տարածքով կամ Թուրքիայի տարածքով դուրս գա դեպի Վրաստան, դեպի Սևծով, այսինքն Բանդարաբաս իրենց այդ ծովային այդ բանը, նավահանգիստը կապել Փոթիի կամ ասենք Բաթումիի հետ, այդ ճանապարհը մենք տեսնում ենք, նրանք տեսնում են, որ պիտի անցնի մեղրիով։ Մենք ցավոք սրտի չկարողացանք անցած 10, նո ես 5 տարին չեմ հաշվում, անցած 10 տարիների ընթացքում ծրագիր կար Հայաստան իրան երկաթգից կառուցելը։ Բավականին շատ ենք մենք դրա մասին ահազանգել, տեխնիկական հնարավորությունների մասին խոսել, եւ եթե տարեկան մեր բյուջեից 30 միլիոն դոլար հատկացվեր այդ ճանապարհի կառուցմանը երկաթգծի, մենք 10 տարվա ընթացքում կկառուցեինք առնվազն մի 400 միլիոն դոլարի աշխատանքներ կիրացվեին, եւ այնտեղ արդեն կարող էր եւ Չինաստանը միանալ, եւ Իրանը միանալ, իդեպ Իրանը կարող էր նաեւ
գումարով օգնել, վարկով օգնել եւ իր մասը որտեղ մի 70 կիլոմետր այդ գծից պետք է անցներ Իրանի տարածքով, որ միանարան գործող գծին, երկաթ գծին։ Մենք դա ես համարում եմ փորձված հնարավորությունների ժամանակահատված, հատկապես այդ երկաթ գծի։ Հիմա ինչ վերաբերվում է երկաթ գծային կապին, մենք շատ անգամներ ասել ենք, որ միայն մեղրիով չէ, որ կարելի է Նախիջևանը կապել, ասենք, Ադրբեջանի հետ։ Մենք առաջարկում ենք մեկ այլ տարբերակ, դա Ղարս, Գյումրի, Վանաձոր, Դիլիջան, Իջևան այդ հատվածն է, որ կարելի է կառուցել եւ այս 5 տարիների ընթացքում այս իշխանությունների օրոք մենք դա բավականին շատ անգամներ բարձրացնել ենք, կամ ի նախագիծ Վանաձոր Ֆիալետովի երկաթ գծի, որը 31.2 կիլոմետր երկարություն ունի եւ դա մի 220-230 միլիոն դոլարով կարելի է կառուցել, եւ մենք կարող ենք Ադրբեջանին առաջարկել, Թուրքիայի հետ ցանկանում է կապվել, կարող է Ղարս, Գյումրի, Վանաձոր այս հատվածով կապվել, այնտեղ մի փոքր ճանապարհ կա Աղստև Կայարանի մոտակայքում, փլուզված հատված է 800 մետր, որը վերականգնելու համար ընդամենը 16-17 միլիոն դոլարով կարելի է այդ 800 մետրը վերականգնել, այդ փլուզված հատվածը, այս տակադա կառուցել Աղստև գետի երկայնքով եւ այդ փլուզումների ձերբազատվել։ Այդ ճանապարհը շատ կարևոր է մեզ համար, որովհետեւ Իջևանը սահմանային քաղաք է, երկաթ գծով այնտեղ ռազմական տեխնիկա տանելու համար մեծ հնարավորություններ պետք է ստեղծել։ Մեղրաձորի թունելը մի փոքր վթարային է, որտեղ նախագծով նախատեսված է եղել չբետոնացնել թունելը, որտեղ ժայռեր, ապարները այնքան ամուր են եղել, որ նախագծով չի նախատեսվել բետոնացնել, բայց այս սպիտակի երկրաշարժից հետո process-ներ են գնացել երկրաբանական, որոնք ըստ էության թույլացրել են կազմվածքը, և այսօր կարիք կա, որ այդ թունելը, որը 8 կիլոմետր 311 մետր է, դա խորհրդային միության մեջ մինչև Բամում Սևերամույսկի թունելի կառուցում ամենաերկարն էր, և այդ թունելը կարելի է բետոնապատել, բացի դա, բայց անվտանգային առումով ինչ ենք շահում մենք իրենց այս ճանապարհը առաջարկել։ Ընդհանրապես ընդունված բան կա, որ որևէ պետություն իրավունք չունի, ասենք, սահմանապակել իր տարածքը ուրիշ պետություններով տարածման համար։ Եթե այդպես լինի, ասենք, անկլավային պետություններ կան, չէ՞, ասենք, Հարավաֆրիկյան Հանրապետությունում այն Ռոդեզի բաները մեջն են մտնում, Սվազիլենդի բանը։ Ո՞չ են կարող փակել, ասել՝ դու իմ տարածքով մի գնա։ Չէ, մենք պիտի պարզապես, որտեղ մեղրին շատ զգայուն թեմա է, մենք դրա համար ասում ենք երկրորդ ճանապարհ մենք ձեզ առաջարկում ենք։ Այս ճանապարհով կապվեք, եթե ուզում եք կապել։ Չնայած Վրաստանի տարածքով իրանք երկաթ գծ են կառուցել, կարող են եւ այդպես կապվել։ Պարզապես մեղրու այդ հատվածի երկաթ գծի կառուցումը եւ վերաբացումը այդ ճանապարհի շատ զգային թեմա է եւ շահարկումների թեմա է։ Դրա համար ես մենք ասում ենք, որ եկեք թողես մեղրին մնա, եկեք այս ճանապարհով շարժվեք, եթե ցանկանում եք Թուրքիան Ադրբեջանի հետ կապվի։ Առավելևս, որ իրանական կողմը շատ կոշտ դիրքորոշում է դրսևորում եւ իրեն ձեր չի տալիս, որ այդ միջանցքը, ասենք, վերահսկվի այս կամ այն ուժերի կողմից։ Դրա համար մենք այդ ճանապարհը առաջարկում ենք, որ պետք է դա իրացվի։ Իսկ ինչ վերաբերում է Տավուշի սահմանապահ գյուղերին, պարոն Սաֆարյան, տակել ձեր դիրքորոշումը, հա, 4 գյուղ, հետո անկլավների անուններ են դնում, եւ այս սրանք փոխզիջում չեն փաստացի, մինչեւ գոնե այս պահը մենք տեսնում ենք միայն միակողմանի զիջումներ, այս ընթացքը կասեցնելու տարբերակ կա։ Գիտեք, լավագույն տարբերակը գուցե մի քիչ լավ չի հնչում, բայց պետք է փոխանակում արվին։ Ես իհարկե այդ 4 գյուղերի մասին չեմ ասում, բայց այնտեղ կար Բարքու դարլու գյուղ, հետո կա այդ Քյարքի գյուղը, որը մենք Տիգրանաշեն ենք ասում։ Պետք է ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանի տարածքում ադրբեջանական վերահսկողության տակ չլինեն, որտեղ նրանք կարող են փակել ցանկացած ժամանակ եւ սահմանապահներ դնել եւ մեզ անցնել այդ ճանապարհով, դժվարացնել։ Մենք ունենք արծվաշենը, որը կարելի է փոխանակել։ Պիտի ճկունություն պիտի ցուցաբերել եւ
օգտագործել միջազգային հանրության կարծիքը եւ ասել, եթե դուք ուզում եք խաղաղ ապրել եւ խնդիրներ չունենալ իրար հետ, առավել եւս որ այս 26-30 տարիների ընթացքում անընդհատ դուք լարվածության մեջ եք ապրել, միգուցե փոխանակումներ արվեն, այդ մասին մտածեն։ Իսկ ինչ վերաբերում է այդ 4 գյուղերին, Վլադիմիր Մովսիսյանը մեզ պատմում էր, որ ինքը 14.5000 հեկտար հողա հետ բերել եւ հենց այդ հողերից նաեւ ոսկեպարի այդ եկեղեցուն էլ ինքը անվանում էր հայրենադարձ եկեղեցի, որ բերել ենք, բայց ըստ ունեցած մեր տվյալների նաեւ հանրության մեջ գործածվող կարծիքի, ընդհանրապես գիտեք ինչ, ադրբեջանցիները խորհրդային տարիներին որոշակի տարածքներ գալիս խնդրում էին, որ տվեք մեզ որպես արոտավայր, եւ ելնելով ասենք ժողովրդների ինչ որ համագործակցությունից, այսպես ասած բարեկամությունից եւ այլն, տալիս էին այդ հողատարածքները, տարածքները հանդամասեր, որպես նրանք ոչխարներ էին պահում, արածացնում, հետո էլ այդտեղ տներ էին սարքում, հետո էլ հիմնավորվում էին գերեզմաններ, ունեն արդեն, եւ ասում են նրանք մեր տարածքներն են, բայց իրականում այդ քարտեզները, եթե ասենք 26 թվականի քարտեզները նայեն, ուրեմն Հայաստանի տարածքը ոչ թե 29.7 է, ինչպես հիմա ասում են, այլ 31-ից ավելի է։ Պետք է այդ քարտեզներով առաջնորդվել, պետք է համարձակ կերպով Ադրբեջանի հետ խոսել Ռուսաստանի Գենշտաբի քարտեզների հիման վրա, բայց մենք անընդհատ խույս ենք տալիս Ռուսաստանից, ապավինում ենք արևմտյան ուժերին, Անգլիային, Ֆրանսիային եւ այլն, որոնք որ հարցի մեջ խորագիտակ չեն եւ դա իրանց համար շահեր չհետապնդող հարց է։ Ինձ իրար հերթ չտալով էլ ողջունեցին այս սահմանազատում, սահմանագծում առանց խորանալու։ Նրանք չեն խորանում, ասեմ ձեզ ավելին, այտեսեք, նրանք ընդունել էին Հայաստանի սահմանները, հատկապես անգլիացիները, Ալեքսանդրապոլի պայմանագրով 9.5000 քառակուսի կիլոմետրով։ Դե այդ ինչ Անգլիայա, որ այդպես հոգուտ Թուրքիայի կամ հոգուտ Ադրբեջանի խոսում, ինչու՞ մեր մասին բացի խոսում, ինչու՞ մի անգամ չենք լսում, որ 29.8 ասեն իրենք էլ։ Այդպես եղել է, հիշում եք Դիզրայելին, Անգլիայի պրիմեր մինիստրն էր, որ ասում էր, բրիտանական նավերը հայկական լեռները չեն կարող բարձրանալ։ Չի փոխվել Անգլիայի կարծիքը։ 1829 թվականին ռուս-թուրքական պատերազմի ժամանակ անգլիացիները, ֆրանսիացիները Ռուսաստանը բավականին հաջող էր վարել պատերազմը եւ այդ Էրզրումը, Բիթլիսը, այդ բոլոր շրջանները մնալու էին Հայաստանին, բայց անգլիացիների պնդմամբ Ադրիանապոլի կնքված պայմանագրում գետեր գրվեցին, որ պետք է ռուսական զորքը դուրս գա, եւ առաջին հայաթափումը տեղի ունեցավ 29 թվականին, մենք մի եպիսկոպոս ունեինք, Կարապետ Բագրատունի, որը 100.000 հայերի առաջի անգամ դուրս բերեց Էրզրումից եւ նրա հարակից շրջաններից, որոնք եկան նոր Բայազետ հիմնեցին, գնացին Ջավախքում եւ այլ տարածքներում, եւ չկարողացավ ռուսական բանը, իշխանությունները չկարողացան իրանց ձեռք բերած հաղթանակները պահպանել, որտեւ ճնշում կար միջազգային մեծ, ավելին ասեմ 14 թվականին առաջի համաշխարհային պատերազմի ժամանակ էլ ռուսական այս կովկասյան ճակատում ռուսներն ունեին մեծ հաջողություն, եւ բայց այդ հաջող ամբողջ ծանրությունը ընկած էր ռուսական կողմի վրա, բայց անգլիացի եւ ֆրանսիացի երկու դիվանագետներ, Մայքլ Սայքսը եւ Ժորժ Պիկոն, սեպարատ բանակցություններ էին վարում, Թուրքիան կիսում էին Օսմանյան կայսրությունը իրենց մեջ, Եգիպտոս անգլիացիներին, Իրաք անգլիացիներին, Սիրիան, Լիբանանը ֆրանսիացիներին եւ այլն, եւ Սազոնովը, Սերգեյ Դմիտրիեվիչ Սազոնովը, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը ցարին տեղյակ է պահում, որ մեր թիկունքում սրանք արդեն ամբողջ կայսրությունը Օսմանյան բաժանել են իրենց մեջ, նոր ռուսական ցար Ալեքսանդր Նիկոլայ II-ը նամակ է գրում Կլեմանսոյին եւ Լոյի Ջորջին, ես ինչ եք անում, պատերազմի ծանրությունը մեր վրա, բայց դուք արդեն կիսել եք Օսմանյան կայսրությունը, արդյունքում նրանք վերանայում են Բոսֆորը իր շրջակայքով պիտի Ռուսաստանին անցներ,
Եվ նաև այս արևմտյան Հայաստանը երզրում է Վանը, Բիթլիսը, Տրապիզոնը, ծով դուրս գալով։ Բայց այստեղ, ինչպես ասում են, հոկտեմբերյան հեղափոխությունը, որ եղավ, Ռուսաստանը դուրս եկավ պատերազմից ու իրադարձությունները այլ կերպ զարգացան, Բրեստ-Լիտովսկի պայմանագիր եղավ, Թուրքիան, որը պարտված երկիր էր, ասենք, կարողացավ հաղթող դուրս գալ բանակցություններում եւ ինչ որ բաներ իր հոգու վրա ստանալ։ Այս տպավորությունը, որ պատմությունը կրկնվում է, պարոն Սապարյան, մինչ Ռուսաստանը Ուկրաինայում, հա, ռազմական գործողությամբ է զբաղված, փորձում են այս տարածաշրջանից հեռացնել եւ սա արվում է մեր նաեւ որոշակի քաղաքական ուժերի, այսպես ասած, մեծ ցանկությամբ, հա, հակառուսական տրամադրություններ են գեներացում ինչեւ այսօր Հայաստանում։ Ինչ ենք մենք շահելու եւ արդյոք Ռուսաստանը այս տարածաշրջանից գնալու է։ Կարծում եմ, որ Ռուսաստանը այս տարածաշրջանից չի գնալու, որտեղ ինքը ունի այստեղ կենսական շահեր։ Բայց Արցախից գնաց։ Ես չեմ կարծում, որ նա գնացել է, որտեղ դեռ վերադառնալու շանսեր կան, իմ կարծիքով։ Մենք մի այսպիսի միտք ունենք եւ մեր համախոհներին Ռուսաստանում հորդորում ենք այն միտքը զարգացնելու եւ հանրային կարծիք ձևավորելու, որ այն վիճելի տարածքները, այդվում Աբխազիան, Օսեթիան, մեր Դնեստրիան, այդ հանրապետությունը, ինչու՞ չէ նաեւ Ուզբեկստանի Ղարակալպակյան, Նախիչևանը եւ Լեռնային Ղարաբաղը, սրանք արեստական կազմավորումներ են եղել եւ սա ապագա սպասվելիք այն պետությունը, մի պետությունների միությունը, որ պիտի Ռուսաստանը ստեղծի, եթե նա դա ցանկանում է, առաջի հերթին պետք է այս վիճելի տարածքները մտնեն այդ պետության մեջ։ Հայաստանը, Վրաստանը կարող են եւ չմտնել կամ հետո մտնել, եթե իրենց շահերից դա բխում է կամ տնտեսապես շահավետ լինի, բայց այդ վիճելի տարածքների հանգուցալուցման, կարծում եմ, լավագույն տարբերակը դա կլինի, որ նրանք լինեն, ասենք, որոշակի, ինչպես Եվրամիությունն է ձևավորվել, այդ Եվրամիության նման մի միություն ստեղծի Ռուսաստանը եւ այդ վիճելի տարածքները մտնեն դրա մեջ, որտեղ երբեք Վրաստանը չի բանանում, էլի այսպես խանդով են վերաբերում այն բանին, որ Աբխազիան եւ Օսեթիան ոչ թե իրենց ձեռքից գնան կամ մենք Արցախը։ Ինչ վերաբերում է Արցախին, ես կարծում եմ, որ արցախցիները պետք է վերադառնան եւ մենք Ռուսաստանի մեր որոշ համագիր ուժերի հետ այդ աշխատանքները տանում ենք, որ պետք է պայմաններ ստեղծվեն, որ արցախցիները իրենց ապահովը զգան։ Արցախցիները մեզ հետ համագործակցում են, նրա ընկերները գալիս են, մենք նրանց ուղղորդում ենք որոշակի բաներով, միավորված ազգերի կազմակերպության, նրանք նամակ են գրել մեր հորդորով, սա ուղարկվել է եւ պետք է որ նաեւ այդ Կոսովոյի տարբերակով, ասենք, Արցախի հարցը լուծվի։ Չի կարելի Արցախը կորցնել, դա ճակատագրական սխալ կլինի մեր ժողովրդի համար։ Արդեն չենք կորցել, չեմ կարծում, չեմ կարծում, որտեղ արցախցիները, գիտեք ինչ, ամեն ինչ թողել են, բայց ռուս խաղապահները այնտեղ էին եւ տեսանք, որ հայաթափում տեղ ունեցավ։ Իհարկե, այստեղ մեղավորությունը գուցե Հայաստանին էր, երբ որ ինչ որ չափով նայ Արցախը Ադրբեջան է։ Դա էլ կար, բայց գիտեք ինչ, ասում են, որ ռուսական կողմն էլ է ասել, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը մենք ճանաչում ենք։ Դե պիտի ասեին, ասենք, թե նման բաներ։ Երբ որ երկրի վարչապետն է ասում, այդպես ես կարծում եմ, որ դրանք պարզապես խոսքեր են ասելու համար։ Երբ որ շահը աշխարհակաղակական հետաքրքրությունները, տնտեսական շահերը պահանջեն, կարող են եւ ուրիշ բան ասել։ Էնպես որ քարացած չի ամեն ինչ, որ մի անգամ ասել են ու վերջացավ։ Այդպես, հա, մենք ասել ենք, ասենք, իշխանություններն ասել են, մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց ինչու Ադրբեջանը չի ճանաչում։ Պետք է ասել, մենք ճանաչում ենք, եթե նա էլ ճանաչում է մեր 29.7000-ը, թող ճանաչի, բայց չի ճանաչում։ Նա անընդհատ այս գյուղը, այն գյուղը, այս անկլավը, այն անկլավը, չի կարելի այդպիսի ոչ պարտաճանաչ պարտնյորի հետ գնալ, ասենք, խաղի, միակողմանի խաղալ նրա դաշտում։ Այս հանգամանքը պետք է հաշվի առնել եւ պետք է փոխադարձ
վստահելիություն ձեռք բերեն երկու կողմերն էլ։ Մենք ես եղել եմ Ադրբեջանում, դուք հավանաբար կհիշեք 98 թվականին պատվիրակության կազմում ես պատվիրակության ղեկավար էի ազգային ժողովի, երեք օր մենք Ադրբեջանում ենք եղել եւ այնտեղ կոնֆերանս էր կանանց իրավունքները, մարդու իրավունքները, կանանց կանայք հակամարտությունների գոտում։ Մենք այնտեղ մեր ելույթներում ասացինք, որ ոչ դուք եք վերանալու այս տարածաշրջանից, ոչ էլ մենք ենք վերանալու։ Մենք պիտի գտնենք միասին ապրելու ճանապարհը, ոնց ենք գնալու։ Դրա համար պիտի այդ առաջերթին ազգերի ինքնորոշման սկզբունքը պիտի գերակայի։ Աշխարում 62 պետություն է եղել, երբ որ ՄԱԿ-ը կազմակերպվել է։ Հիմա 131 պետություն կա, այդ որտեղից առաջացան, եթե ոչ ազգերի ինքնորոշման սկզբունքով։ Ես դա ասել եմ Ադրբեջան, բացի դա, մենք ճիշտ չկարողացանք օգտագործել մեր դիրքը։ Տեսեք, այսօր Ադրբեջանը չի ճանաչում, նույնիսկ հիմա չի ճանաչում, որ ինքը Ադրբեջանի առաջի երկրորդ հանրապետության իրավահաջորդն է, բայց Լեռնային Ղարաբաղը բռնակցվել է Ադրբեջանին նրա երկրորդ հանրապետության մեջ, խորհրդային Ադրբեջանին, բայց ոչ առաջի հանրապետությանը։ Իսկ եթե նրանք իրենց սահմանադրությամբ ասում են, որ մենք առաջի հանրապետության իրավահաջորդ ենք, այդ դեպքում Ղարաբաղ, ես ասել եմ Ադրբեջանի լայն հասարակայնության հրապարակավ, Ղարաբաղը դուք եք օտարել ձեզանից, ձեր սահմանադրությամբ, ինչու մենք այդ հանգամանքը չենք օգտագործում իրենց դեմ, իրենց սահմանադրությամբ։ Հիմա արտաքին դիվանագիտությունը մեր այնպիսի իրավիճակի է հասել, որ ոչ մեկ այլևս հույս չի կապում իրենց հետ, պարոն Սապարյան։ Եվ նաև քաղաքական ուժերը հիմա փորձում են, այսպես ասած, կոնսոլիդացվել, պայքարել, մտածելով, որ այս իշխանությունը հեռացնելու ճանապարհով միայն հնարավոր է իրավիճակը մեր երկրում փրկել։ Դուք տեսնում եք այդ համախմբումը եւ ընդհանրապես ինչու չի ստացվում որևէ բան, հա, մենք տեսանք 2020 թվականից հետո էլ տարբեր դիմադրության շարժումներ, փրկության եւ փաստացի չհամախմբվեցին, ոչ քաղաքական ուժերը, ոչ էլ ժողովուրդը ընդվզեց։ Ինչու՞։ Գիտեք, այ երբ որ մենք տեսնում ենք ընդդիմությունը, ну, այսպես ասենք, մենք ելենք ընդդիմություն, բայց որ միտինգներ են անում, ժողովուրդը չի գնում, այն քանակության մարդիկ չեն հավաքվում, ինչքան որ կցանկանային իրենք տեսնել, սա լուրջ մտահոգելու տեղիք է տալիս, որովհետև ի վերջո ասում են ժողովուրդը չի սխալվում, եթե այդպես մտածենք, մեր ընդդիմադիրների կոնսոլիդացիան, որը չի կայանում, դա նրանից է, որ չկա այն գաղափարը, որի շուրջ պետք է իրանք միավորվեն, այսինքն նաև մենք, որն է այդ գաղափարը, համախմբող գաղափարը, դա ընդհանուր հասկացողություն է, բայց այդ գաղափարը սոցիալիստական գաղափար է, լիբերալ գաղափարախոսությունն է, որն է, մենք այս լիբերալ ճանապարհով անցանք, տեսանք մի խումբ գերհարուստներ եւ հսկայազանգված աղքատներ, այս գաղափարի շուրջը միավորվեն, ես կարծում եմ ոչ, ուրեմն պետք է գտնել այնպիսի մի գաղափար, որը ամեն մարդ զգա, որ այդ գաղափարախոսությունը իրեն բարեկեցություն կբերի, որ ինքը հիվանդանալուց կբուժվի անվճար, որ իր երեխան ապահով հայրենիքում կապրի, որ ինքը այնպիսի մի անվտանգային համակարգում կապրի, որ ասենք իր ֆիզիկական գոյությանը վտանգ չի սպառնա, այս ամենի պատասխանները պիտի ունենա ժողովուրդը, որ կարողանա համախմբվի։ Դուք խոսում եք դասական գաղափարախոսությունների մասին, քաղաքագիտական, պարոն Սաֆարյան, իսկ այսօր ասում են, պետք է համախմբումը լինի հանուն հայրենիքի, հանուն փրկության, հանուն տավուշի, սա է օրակարգը։ Հասկանում ենք, դա է օրակարգը, բայց ասում են հետո։ Մենք միշտ գնացել ենք ընտրությունների չընտրելով ընտրություններ ենք արել։ Մերժել ենք կոմունիստներին, ընտրել ենք Լևոն Տեր-Պետրոսյանին։ Մերժել ենք Լևոն Տեր-Պետրոսյանին, ընտրել ենք, ասենք, այս Ղարաբաղյան ներկայացուցիչներին, որ նրանք Ղարաբաղի հարցում ավելի համարձակ եւ հարցակողական լինեին։ Բայց հետո էլ Ղարաբաղյան թևին են մերժել, ընտրել են այս իշխանություններին, որոնք եկել են, այսինքն մերժելով են ընտրության գնացել, ոչ թե գնացել են ընտրելու համար, այլ գնացել են չընտրելու համար, արդյունքում ընտրվելա նա, ով ընտրվելա։
Հիմա այս հոգեբանությունն էլ ժողովուրդը դեռ չի կամ գուցե հասկացել է արդեն եւ ասում է, հա, ընտրեցինք, հետո կային են անհատ դեպուտատներ, որ ասում են, ժողովուրդ ընտրեք, լավ կլինի, ասում են ժողովուրդներ, ասում են, ես 10 անգամ քվեարկվել եմ, դրա համար եմ ասում, ասում են, հա, կարող է քեզ համար լավը լինի, ոսկին մասին չի էլի, բայց իրենց համար ինչ պետք է լինի, եթե մի մարդ ասենք հսկայական գումար էր այն ժամանակները ծախսում, որ ընտրվեր, պարզ չի, որ նա պետք է գար եւ մտածեր ոնց անի, որ այդ ծախսած գումարները ասենք հետ բերի, նա չէր մտածելու երկրի արտոնաբերության զարգացման մասին, սոցիալական խնդիրների զարգացման մասին, նա պետք է մտածեր իր բարեկեցությունը ավելի բարձրացնելու մասին, սա է եղել հոգեբանությունը մեր։ Հիմա սա այն ինչ որ տեղի ունենում, հա, պայքար, չգիտեմ, ճանապարհների փակում, Տավուշի սահմանապակյուղերում իմիտացիա, եթե իրականում հնարավոր է բերել, հասնել ինչ որ արդյունքի, սա ինչ հական սցենար է ի վերջո, պարոն Սաֆարյան, որտեղ մտավախություն կա, որ արևմուտքը գուցե Նիկոլ 2-ս է պատրաստում, գուցե էլի արտաքին ինչ որ խաղացողներ են ներգրաված, թե սա ազգային ազնիվ պայքար է, որը պարզապես, այսպես ասած, լայն աջակցություն չի ստանում։ Ես կարծում եմ, որ այստեղ պայքարը գնում է արևմուտքի եւ Ռուսաստանի միջեւ այս տարածաշրջանի համար։ Այսօր Ռուսաստանը Ուկրաինայում պայքարում է այնտեղ 50-ից ավելի պետությունների դեմ։ Միավորված ազգերի բանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները 2-3 խնդիրներ են լուծում։ Առաջինը, նրանք թույլատնում են Եվրոպան, դարձնում են ավելի կախված իրենցից։ Այսօր նրանք գազ են բերում, հեղուկ գազ վաճառում են բաներին, եվրոպական երկրներին, հատկապես Գերմանիային, 3 անգամ ավելի թանկ, քան Ռուսաստանն էր վաճառում։ Գերմանիան, Ռուսաստանը 150 միլիարդ խորանարդ մետր գազ էր վաճառում Եվրոպային, որից միայն Գերմանիան առնում էր 50 միլիարդ խորանարդ մետր գազ։ Այդ գազը նրանք արդեն Ամերիկայից են, այսինքն Ամերիկայի տնտեսությունը զարգանում է, եւ նույնիսկ այս պատերազմի ժամանակ, ասենք Ուկրաինային փող են տալիս, չէ՞, ասենք տրանշ են հերթական տալիս, դրա այդ փողի մեծ մասը մնում է Ամերիկային, որ իրենց ռազմաարդյունաբերական համալիրը աշխատի, այսինքն նրանք իրենց աշխատողների աշխատանքի հարցն են լուծում ռազմաարդյունաբերական համալիրում, եւ այն բաները, հրթիռները, բաները, որոնք մնացել են, ասենք, որոնք արդեն պիտանի չեն կամ ժամկետ անցեն, դրանք վերում տալիս են, ասում են, սրանք կրակեք, թող ռասխոդը լինի, գնա, իրենք նորերն են արդեն աշխատում ստեղծել, զարգացնել իրենց ռազմաարդյունաբերական համալիրը, դրա համար այս պատերազմը եւ Ուկրաինային է ձեռնտու, որ երկար տևի, որովհետեւ նրանք էլ փող են ստանում եւ այդ փողի մի մասն էլ այսպես գրպանում են, Ռուսաստանում էլ ինչպես տեսանք, էլի այդ process-ները գնում են, ասենք, այն փոխնախարարին, որ բռնեցին եւ այլն, էլի։ Դրա համար էս պատերազմը ժողովուրդները, թե Ուկրաինայի, թե Ռուսաստանի, օր առաջ ձգտում են, որ այդ պատերազմը ավարտի, որովհետեւ արդեն բավականաչափ մարդիկ են զոհվել, այդ զոհվածները հարազատներ ունեն, այդ դժգոհությունը բարձրանում է թե Ռուսաստանում, թե Ուկրաինայում։ Մեր նման պետություններն էլ նայում են, երբ այս պատերազմը կավարտվի, երբ, ասենք, Ռուսաստանը սկսի, ասենք, իր շուրջը նայել, իր գործընկերներին վերագտնել այն սխալները, որոնք երկուստեք թույլ են տրվել, այդ սխալները ուղղել, հարաբերությունները պարզել, նոր ռազմավարություն մշակել, այսպիսի սրանք օդում կախված հարցեր են, որոնք պահանջում են լուծումներ, եւ պիտի այդ լուծումները գտնվեն։ Մեր փրկությունը այս պահին ո՞րն է, պարոն Սաֆարյան, ում շուրջ համախմբվել, ինչ կարող է արդեն։ Առաջին հերթին մենք պիտի համախմբվենք, մեր ժողովուրդը պիտի բռունցքվի, մեր մեծերը չար են ասելու, ով հայ ժողովուրդ, քո փրկությունը քո հավաքական միասնության մեջ է, սա մեր դևիզը պիտի լինի։ Եվ ես մի բան եւս Թուրքիայի մասով ասեմ, Հովհաննես Քաջազնունու խոսքերն են, ասում է, վայ մեր գլխին, որ ասում է, Ռուսաստանից հեռանալով Թուրքիայի հետ պետք է բարեկամանանանք, դե դա հայտնի դաշնակցական 2 տարվա վարչապետ այդ բաները որ ասում է։ Հիմա մենք, գիտեք, այսօր ես իմ ելույթում այսպիսի միտք եմ արտահայտել, ասում եմ, նույն իհարկե միտքը չի, Հեգելի միտքն է, ասում է, պատմությունը կրկնվում է 2 անգամ, առաջին անգամ որպես ողբերգություն, երկրորդ անգամ որպես կոմեդիա,
Հիմա տեսեք, մենք 20 թվականին Ռուսաստանից հեռացանք, Ադրբեջանը ապրիլի 28-ին դարձավ սովետական, գնաց Ռուսաստան։ Թուրքիայի հորդորով նրանք ընդունեցին սովետական իշխանություն և նպաստավոր դիրքեր Ռուսաստանում գրավեցին։ Թուրքիան գնաց Մուստաֆա Քեմալը, Լենինն ասեց, ես օգնի ինձ, ես ամբողջ արևելքը կխորհրդայնացնեմ եւ այլն։ Հավատացին։ Եվ ինչ եղավ այդ հավատալը, մենք արդյունքը տեսանք։ Ավելին, փետրվարի 18-ին ինչու բան արեցիք, խռովություն արեցին, իշխանությունը հետ վերցրեցին և այդ ժամանակ Հայաստանի նոր իշխանությունը Սիմոն Վրացյանը հերագիր է տալիս, որ մեզ բավարարում է 9500 քառակուսի կիլոմետրը, մեզ մեր հարցով մի բան ակցեք Թուրքիայի հետ։ Եղբայր, հիմա չլինի այնպես, որ այս իշխանություններն էլ այդ սխալները կրկնեն։ Եվ հետո վաղը մյուս օրը մեր թորները, մեր ծորները ասեն, ինչու մեր նախորդները, մեր պապիկները, տատիկները այնպիսի քաղաքականություն չվարեցին, որպիսի, որոնք կարող են մի 100 տարի հետո նայեն այսօրվա իրավիճակին եւ ասեն, որ մենք սխալ որոշումներ ենք կայացրել։ Դրա համար մեզ այսօր պետք է խելացի մարդկանց առաջ մղել, ոչ թե միտինգում ավելի շատ ճառասողներին, ես ինչ գիտեմ, ճառասասներին եւ այլն, այլ պետք է կարողանալ գտնել այդ մարդկանց, լսել նրանց եւ ազգային համաձայնության խորհուրդ ստեղծել, բոլոր կարող ուժերի կարծիքները լսել եւ գտնել այն ճանապարհը, որը մեզ կտանի դուրս կբերի այս իրավիճակից։ Հանրային խորհուրդ ունենք, պարոն Սաֆարյան, ի՞նչ փուլում է, ի՞նչ իրավիճակում է, ի վերջո սա սահմանադրական սահմանության մեջ ամրագրված կառույց է, ի՞նչ եղավ։ Հանրային խորհուրդը կա, մենք երեք մի քանի հոգով խոսեցինք, որ առաջիկայում նիստ գումարենք և այս հարցերը քննարկենք։ Նախագահ ունի։ Նախագահ չունի հանրային խորհուրդը, բայց սահմանադրությունը ասում է, որ կարող է տարիքով ավակը այդ նիստի ինքը վարել։ Մի անգամ ես եմ վարել նիստը Ղարաբաղի հարցով կակրա, երբ որ քննարկում ենք։ Իդեպ ղարաբաղցիներին մենք ընդունել ենք հանրային խորհրդի մեջ, ստեղծել ենք ժամանակավոր հանձնաժողով և նրանց ընդգրկել ենք հանրային խորհրդի մեջ, այդ ժամանակավոր հանձնաժողովի նախագահը ինձ են ընտրել։ Մենք էլ իրենց հորդորում ենք ինչպես դիմել հանրային խորհուրդների միջազգային ասոցիացիային, և այդ ասոցիացիան պիտի նոյեմբերի 1-ին քննարկեր Լեռնային Ղարաբաղի վիճակի մասին հարցը, բայց նրանք նոյեմբերի 1-ի միջազգային այդ հանրային խորհուրդների ասոցիացիայում չկարողացան այդ հարցը քննարկել, բայց Ռուսաստանի հանրային խորհրդի նախագահը ի պատիվ իրեն կազմակերպեց մի ֆորում, հայ-ռուսական ֆորում, որը դեկտեմբերի 15-ին եղավ, և այստեղից մի ընկեր, մեր Ավետիսյան անունով, ինքը կազմակերպեց, կազմակերպչական գործեր արեց, բայց հովանավորը քաղաքական Ռուսաստանի հանրային խորհուրդն էր։ Հիմա մենք Ռուսաստանի հանրային խորհրդին պատրաստում ենք երկրորդ նամակը գրել և նրանց հորդորել, որ պետք է հանրային կարծիք ձևավորել Հայաստանի, Ռուսաստանի հարաբերությունների մասին ճիշտ, որովհետև մեր բարեկամությունը 300 տարվա պատմություն ունի, դա կախված չի այս կամ այն ղեկավարից կամ ղեկավարների ցանկությունից, կամ ղեկավարները գալիս եւ գնում են, բայց ժողովուրդները մնալու են, եւ այդ հարաբերությունները մենք պետք է կարողանանք զարգացնել։ Ես մի հոդված եմ գրել, ձեր թերթին էլ կարող եմ տալ, տպեք, 15 էջ է, Նիկոլայ Ռիժկովի հիշատակի մասին խոսք, և այնտեղ երեք հարցերի վրա եմ կանգնել, իթիվս նրա բոլոր արածների, որ մեր միությունը ապրանք արտադրողների, որը մտնում էր միջազգային միության մեջ, իսկ դրա նախագահ Նիկոլայ Իվանիչն էր, երեք հարց եմ գրել, որ նրա օգնությամբ մենք այդ հարցերը կարող ենք լուծել։ Առաջինը Հայաստանում փոքր ինքնաթիռների արտադրության հարցն էր, և նա Ռուսաստանի նախագահի տեղակալի կառավարության ղեկավարի տեղակալին նամակ էր գրել, այդ նամակը իր բանով, բնօրինակով ես զետեղել եմ իմ հոդվացի մեջ, որտեղ նա 5 նախարարությունների ուղարկի հանձնարարել, քննարկել Հայաստանում թեթև ինքնաթիռների արտադրության հարցը։
Պատվիրակություն եկավ, մենք խոսեցինք եւ ազգային ժողովի նախագահի հետ եւ կառավարության ղեկավարի հետ, նաեւ Վազգեն Սարգսյանը Հայաստանում չէ, տեղակալի է Շիրխանյան Վահանի հետ խոսեցինք, ասեց իսկ կլինի դա անօթաչուր դարձնել, ասեց կլինի, որտեղ դա սու 31 սու 40-ի փոքր ինքնատիրներ, բայց դրա տակից երկու հատ հրթիռ էր կախում, դրանք դառնում էին ռմբակոծիչներ, ասեց կլինի, այդ որոշումները կար 5 նախարարություններ իրանց համաձայնությունը տվել են, մին էկոնոմ ռազվիցիա, մին պրոմնաուկի, ԿՎՏՍ Ռուսիա, ՄԻԴը, Ministerstvo Finansov, այս բոլորը իրենց համաձայնությունը տվել էին, մենք չկարողացանք օգտվել դրանից։ Այն ժամանակ դեռ դա 99-ը, եւ ես գրում եմ հետ գրություն այդ թվացի մեջ, որ եթե մենք սկսենք 2000 թվից հավաքել այդ ինքնաթիռները, թե ռմբակոծիչներ փոքրիկ, թե անօթաչու սարքեր, այս պատերազմի ելքը գուցե այսպես չավարտվեր, ինչպես ավարտվեց, որտեղ մենք անակնկալի եկանք այդ անօթաչու սարքերից, չգիտեինք դա ինչ բան է։ Իդեպ Ռուսաստանն էլ անակնկալի եկավ ուկրաինական պատերազմում, բայց հիմա լավ է սկսել են իրենք արտադրել։ Այնպես որ երկրորդ հարցը ատոմակայանի վարելանյութը հերթական անգամ որ պիտի ստացվեր, մենք պարտք ունեինք, ռուսական կողմը չէր տալիս, եւ ասում եմ պարտքը փակեք, նորը գնեք։ Վարկ իրենք Նիկոլայ Վանչը էներգետիկ հարցերի հանձնաժողովում էր, Պրիմակովի, Մասլյուկովի, Կոստինի հետ նրանք մի նամակ գրեցին, որ հարկներ, որ Հայաստանին վարկավորեն, 17 միլիոն դոլար վարկ տվեցին, վերակառուցեցին նախկին վարկը, եւ մենք ատոմակայանի վարելանը բերեցինք 6 միլիոն դոլարի մի դոլար արժի մի լիցքավորումը։ Երրորդ հարցը Նայրիտի վերաբերյալ էր, ինքը իմ գրած նամակը ուղղորդեց Ռենվիախիրևին, Գազպրոմի ղեկավարին, Գազպրոմի ղեկավարը նամակ ուղարկել իր տեղակալ Շերեմետին, Վյաչեսլավ Վասիլևիչ, նրա հետ հանդիպեցինք, նա հրավիրեց Սիբուրի պրեզիդենտին Գալդովսկուն, նրա հետ արձանագրություն գրեցինք, այդ արձանագրությունն էլ կա դրա մեջ, որ Սիբուրը պարտավորվում է ամսական 500 տոննա կաուչուկ գնել Հայաստանից, եւ 2 տարի աշխատեց այդ պրոյեկտը, հետո ծախեցին գործարանը, նորից էլի այսպես գնաց, ձերքի ձերք անցավ, եւ այսօր կանգնածաների վիճակում։ Պարոն Սաֆարյան, ամփոփելով մեր զրույցը, հա, մայիսի 8-ին ըստ էության նախատեսված է Նիկոլ Փաշինյանի այցը Մոսկվա, ինչ կարող ենք ակնկալել, եւ արդեն մայիսի 9-ի հետ կապված ձեր կուսակցությունը որևէ միջոցառումում նախատեսում է, թե ոչ, ինչպես եք պատրաստվում նշել մայիսի 1-ից հետո հաջորդ տոնը։ Մենք մայիսի 9-ին որոշել ենք երթ կազմակերպել Հայաստանի Կոմկուսի եւ Արաչադիմական Կոմկուսի հետ միասին, Բաբայան փողոցից երթով գալ դեպի հաղթանակի այգի, նախատեսում ենք, որ այդ երթին մի 300 մարդ պիտի մասնակցի, եւ պիտի մեր հարգանքի տուրքը մատուցենք պատերազմում զոհված մեր հայրենակիցներին, իսկ դրանք, ну, միայն սովետական միությունում զոհվածները 270,000 են, իսկ աշխարհում 300,000 են, որ մենք փառավոր էջեր ենք գրել այդ հայրենական պատերազմի հաղթանակին, սկսած Ստալինգրադի պաշտպանությունից, վերջացրած մյուս ճակատներում 5 մարշալներ ենք տվել, 80-ից ավելի գեներալներ ենք տվել, եւ այդ պոտենցիալը ունենալով չգնալ եւ 106 հերոսներ ենք ունեցել, չգնալ, չմատուցել նրանց արժանին, նրանց հիշատակին, ես գիտեք ինչ, եթե մենք Ստալինգրադում, մենք չէ, սովետական միությունը Ստալինգրադում պարտվեր, գերմանական 26 դիվիզիաները պատրաստ էին մտնել եւ Հայաստանով պիտի մտնեին, կմնար մի հայ, ես չգիտեմ, բայց Ստալինգրադի տակ 30,000 հայեր են կռվում, եւ անզնուրաց գիտենալով, որ իրանց ետևում եւ Ստալինգրադն է եւ Հայաստանն է, թե մենք կարողացանք ապացուցել, ցույց տալ սովետական ժողովրդներին, որ հայ ժողովուրդը գիտի կռվել եւ կռվում է որտեղ պետք է, որտեղ սովետական միությունը մեր ժողովուրդը դիտում էր որպես իր հայրենիք, նաեւ որտեղ մեծ հայրենիք կա, կա փոքր հայրենիք, կա պատմական հայրենիք, մենք այդպիսի ճանապարհ ենք անցել, եւ ես մի օրինակ եմ ձեզ բերեմ,
մեր այս նամակը, որ գրելու ենք Ռուսաստանի Հանրային Խորհրդին, հետևյալ միտքը ունի խորհուրդը կամ հորդորը. Այսօր միայն Մոսկվա քաղաքում 2000 դոկտորներ են աշխատում հայազգի. Նրանք ոչ շուկաներում են աշխատում, ոչ էլ ինչ-որ տենց ծառայություններ են մատուցում, նրանք գիտահետազոտական ինստիտուտներում են աշխատում, նրանք գիտություն են զարգացնում, տեխնիկա են զարգացնում. Մենք պիտի ասենք, մեր նկատմամբ վերաբերմունք պիտի լինի, արժանին պիտի մատուցվի մեզ, որ մենք, ինչպես Նորատեր Գրիգորյան այդ ֆորումի ժամանակ հայ-ռուսական ֆորումում ասաց, որ մենք տվել ենք Շոլկին, որը սովետականության ատոմային ռումբի հեղինակն է, և դա Բերյանը ասել Ստալինին, երբ որ Կուրչատովին Բերյան ասում է, ով պիտի սեղմի կոճակը փորձարկման, ասում է, թող հեղինակը սեղմի Շոլկինը, որի ազգանունը Մետաքսյան է. Այդ Յադերնի Շիտի հեղինակն է Քոչարյանց, բայց մայիսի 8-ին Նիկոլ Փաշինյանի դեմքով ենք ներկայանալու Մոսկվայի։ Դե գիտեք ինչ, պան Սաֆարյան, ինչ ակնկալել ԵԱՏՄ գագաթնաժողովից։ Նիկոլ Փաշինյանը պետք է շատ լավ գիտակցի այն հզոր ներուժը, որ հայ ժողովուրդը մատուցել է հայրենական մեծ պատերազմին, և արժանին մատուցի մեր զինվորներին, մեր գեներալներին, մեր մարշալներին, մեր ժողովրդին, որտեղ Հայաստանում 1,300,000 մարդ էր ապրում, 345,000 զինվոր ենք մենք տվել, 6 դիվիզիաներ է Հայաստանում կազմավորվել, բայց չգնալ, չասել, որ մենք այդ հաղթանակի մաս ենք կազմում, տերն ենք այդ հաղթանակի, թողնելով գնալ, ադրբեջանցիներն ասեն, մենք 106 հերոս ենք տվել, նրանք երկու անգամ պակաս, ավել 40 հերոս են տվել, թե ինչքան, բայց չգնաս դեր կանգնես քո այն մեծ ծառայությունների, որ մենք մատուցել ենք, ինչու ես դաշտը թողնում ուրիշներին, թեկուզ անգլիացիները, ֆրանսիացիները, ով ուզում ասի, դա ինչ կապ ունի, դա մեր ժողովրդի պատմությունն է այդ հատվածում։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։